Ուրեմն բարև բոլորին։ Այսօր Մարթա եկել մեր ալիք հյուր, թեմայում կա չելենջներ մեքենայի մեջ ու պատրաստվում է ինձ կրի։ Հələ 6 առաջադրանք։ 6 առաջադրանքում ով ավելի շատ միավոր հավաքում, ինքը հաղթում է վիդեոյում։ Ուրեմն նստում ենք մեքենան։ Սկսվում է չելենջը։ Մեքենայից դուրս գալ չկա։ Իսկ ով է մեզ տանջելու։ Արի, արի ասեմ։ Արի։ Եկել է Արմենը ու այս երկու տղաներին այսօր կոնկրետ տանջելու է։ Կարաք մի հատ մինչև իրանց հաղթանակը մի հատ գուշակեք դուք։ Ժամանակ չկա, ժամանակ են կորցնում։ Այո, գնաց։ Մենք արդեն գտնվում ենք մեքենայում։ Արսը էլ այս ավտոյից չի իջնելու։ Իմ ակնոցներից ինձ թվում է երևում է իմ տրամադրվածությունը այսօրվա վիդեոյում։ Հիմա եկել է ամենակարևոր պահը։ Չելենջները։ Ո՞րն է առաջին չելենջը։ Ես ձեր համար պատրաստել եմ ամենահեշտ առաջադրանքը։ Հիմա դուք ստանալու եք թղթեր։ Ու քանի որ դուք գտնվում եք Տեսլայի մեջ, դուք պետք է թղթի վրա նկարեք Տեսլան։ Իսկ ես պետք է գնահատեմ արդար, թե Դու թե ժողովուրդը։ Ես։ Արի սորի գցեն գոնե արդար լինի։ Լավ բան ես ասում, բայց ես վերջում կորոշեմ։ Անկեղծ եմ ասում, իմ նկարչական ունակությունները ոնց որ Արսենից պրիչոսկ են։ Զրո։ Ով չելենջներում կրվեց ունենալու է շատ միավորներ ու ինքն էլ լքում է Բայց մեքենան։ դու շատ հարմար տեղ ես նստած։ Էս քեզ թուղթ ընկեր ջան։ Էս էլ քեզ մատիտ, ընկեր ջան։ Շնորհակալություն։ Իսկ ես կարամ իմ մեքենայի նկարին նայեմ, նոր նկարեմ։ Չէ, Հիշողությամբ, չէ, ճիշտ է դա։ Ունեք 5 րոպե ժամանակ։ Արա, էսի դրել է ինձ Da Vinci-ի տեղը։ Ինչ չէ հետաքրքրում։ Օ, գնաց, գնաց, գնաց։ Ահա, հենց ստացվում է քո մոտ ասեմ։ Այդելականը։ Շատ լավ է, գեղեցիկ է։ Ստացվում է քեզ մոտ։ Շատ լավ է ստացվում քեզ մոտ։ Ես գիտեմ, որ դու Մատյանի 7-րդ համարն ես եղել։ Իսկ 7-րդ համարը լավ է սովորել։ Նկարչության ժամին չէ։ Ես ասեմ, որ Արսենը նայում է կողքից, թե Մի ինչ է նայ, անում։ արա, մի արտակվի։ Օ, ոնց որ Արսենի շանսերը մեծանում են, կախված ամեն ինչից, ըստ ինձ գոնե Արսենը մեքենա է ստանում։ Մտ խնդրում եմ Հովոյի մտ նկարը նայեք, էլի։ Օ, շատ գերիդեալական։ Արսեն, կարծես թե դուրս ես գալի, հա, մեքենայից։ Չէ, Օ, դեռևս 3 րոպե ժամանակ ունեք։ Արդեն նմանվում է ոնց որ, հա։ Ահա, ահա, Հովհաննեսի մոտ ստացվում է, իսկ Արսենը Սահակյան, դու Մի բան ասեմ ձեզ, էսի դեմից որոշել էի 4 ակ լինի, հետո ջոգեցի, որ ավելի նմանա էսի ֆառերի։ Իսկ Արսեն, դու Մատյանում որ համարն ես եղել։ Արսենը դպրոց։ Արա, ես 18 էլ եմ եղել, 21 էլ եմ եղել, 23 էլ եմ եղել, 17 էլ եմ եղել։ Որ համարը ազատ ա եղել, Արսենին եմ տվել։ Օպերատորը գնահատեց հումորս։ Ասեմ այսօր ինձ ով ավելի շատ ծիծաղեցնի, մեկ միավոր վերջում կտամ։ Քանի որ պայմանի մեջ մտավ, էլի խնդրեցնել ինձ հեշտ չի։ Արսենի մոտ կարծես ամեն ինչ լավ է ընթանում։ Հովհաննեսը Մատյանի 7-րդ համարը նայում է Մատյանի 18, 25 և 27 համարին։ Օ, Արսեն, Հովհաննեսը քեզանից արտագրում է։ Լուրջ ես ասում։ Արա, ես ասի նայեմ տենեմ ինչ արե։ Ուր արտագրեմ, ապը։ Տղաներ, դուք ունեք ընդհանուր 1 րոպե 30 վայրկյան ժամանակ։ Մի վայրկյան, այ ախպեր։ Լավ, իմ կողմից 2 րոպե ավելանում է, ընդհանուր 7 րոպե։ Շնորհակալ եմ։ Սյոժը ուզում եմ մի քիչ արդարացի գտնվեմ էլի իրանց հանդեպ, հետո չասեն ես անարդար էի։ Նայելով Հովոյի նկարին, կարելի էր 2 րոպեն անիմաստ չավելացնել ու տանջել Մատյանի 7-րդ համարին, 7-րդ համարը։ Արդեն էսի դեռ կիսատ է։ Էսի որ սաղ նկարեմ, լիքը բան ա փոխվելու։ Բայց դու գիտես, որ ընդհանուր մնացել է 2 րոպե ժամանակ։ 2 վայրկյանն էլ ա հելի։ Մատյանի 7-րդ համարը միշտ ունի սուր միտք, իսկ Մատյանի 27-րդ համարը Սուր ձև։ Իսկ դուք չեք մոռանում բաժանորդագրվել ալիքին, դնել ձեր լայքերը, որպեսզի Sirius Gaming ալիքը ավելի ակտիվ ու ավելի շատ վիդեոներ տեղադրի իր էջում։ Մնաց ընդհանուր 1 րոպե ժամանակ։ Ես պրծա։ Շատ լավն է։ Սյո, Արսեն, վերջ։ Էսի լուրջ աշխատանք է։ Ամեն տեղ չի որ կտեսնեք այս նկարից։ Մի րոպե կներես, Արսեն անարդարություն է անում։ Վсё, Վсё, վերջ։ Էս ինչ է։ Արա, գնահատեք իսկական աշխատանքը։ Էսի Tesla Model Y է։ Էս ինչ է։ Դրես ինչ արա։ Էսի Արսենն է նկարել Տեսլա, էսի ես եմ նկարել։ Դե խնդրում եմ գնահատեք ճիշտը որ Ում նկարածն է լավը։ Մեկը գրեք Արսեն, երկուսը գրեք Սիրիուս։ Ես ամենաառաջնային գնահատում եմ Հովոյի հնարամտությունը, որպեսզի այստեղ կա երկու անձ, կա սեր եւ կա կապոտ։ Արա մի հատ նայ, ես սիձելնիկներ եմ նկարել, ռուլ եմ նկարել, չոթկերն եմ նկարել, հայլին եմ Բայց նկարել։ նայ, Հովոյի հնարամտությունը այնքան լավն է, որ ինքը համ նկարել է 4D, համ 3D։ Արսենը ամենաառաջնային ներկայացրել է Տեսլայի զնակը, այստեղ կարանք էդի ֆիքսենք, ինձ դե արդեն գնահատել է։ Ճիշտ է։ Արսենը հենց նկարել է կողքից, որտեվ զգացում է, որ սա կողքն է, հետո ետևի հատվածն է շատ գեղեցիկ արա, անգամ չոտքերն այստեղ սենց ավելացրել։ Շնորհակալություն։ Գնահատականը հիմա թողենք հետևորդներին։ Հիմա story եք անում։ Ընդհանուր 5 րոպեում ժողովուրդը գնահատում է։ Ժողովուրդ ջան, որպեսզի դուք է բաց չթողնեք այսպիսի հետաքրքիր խաղերին ու ամենաառաջնային իմանաք, թե ինչ վիդեոն նկարահանվում, բաժանորդագրվում եք մեր երեքի ինստագրամյան էջերին, որպեսզի միշտ ակտիվ լինեք։ Նայեք, ինքն է գցում story, թո ինքը գցի իրա։ Հա, 100%։ Հա։ Իրա հետևորդների մեջ բնական է իմ հետևորդներից էլ լիքը մարդ կա, բայց թո ինքը Բայց իմ հետևորդները նայ արդար մարդիկ են, իրենք արդարությունը կգնահատեն ու կսեղմեն մեկ։ Խես մտնում ապես սեղմես երկու։ Մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան։ Գտնվում ենք Կոմշոփում ու եկել ենք տեսնենք համակարգչի համար, գեյմինգի համար ինչ նորություններ ունեն։ Լիքը մարդ իմացել է, լիքը մարդ չի իմացել։ Իրանց հետաքրքրել է ինչ խանութ է։ Հիմա եկեք, եթե ծանոթ չեք, ցույց տամ։ Եկել ենք տեսնենք ինչ նորություններ կա։ Ստացել ենք HP բրենդից խաղային աքսեսուարների լայն տեսականի։ Հələ մի հատ էս գեյմինգ ստեղնաշարերը նայեք։ Բոլոր խաղային ստեղնաշարերը կարող ենք համադրել համապատասխան ականջակալով։ Կոմշոփը ահավոր հարուստ է նաև նոթբուքների տեսականիով։ Ձեր համակարգիչը թարմացնելու բոլոր պահեստամասերը կարող եք գտնել այստեղ։ Բացի համակարգիչների ու նոթբուքների տեսականուց ունենք նաև նոր Օսկալ հեռախոսները, որոնք գեյմինգ հեռախոսներ են, հարվածակայուն են, ջրակայուն են և ձեր բյուջեին հարմար։ Ինձ թվում է տեղը ֆիքսեցիք Սայաթ Նովա 24/1 Կոմշոփ համակարգիչների խանութ սրահ։ Մենք պատրաստ ենք երկրորդ առաջադրանքին։ Տղաներ, ստե ինչ եք տեսնում։ Երկու հատ փուչիկա պետք է փչենք, ով շուտ փչրեց ինքը կրում է։ Նայեք ձեր համար ինչ եմ պատրաստել։ Մատիմացի բացի։ Բացեմ։ Ասեմ, ով որ ինձ օգնում է այս խաղի ընթացքում, վերջում միավոր է ունենալու։ Հովոն ինձ մի անգամ արդեն ծիծաղացրել է։ Էս մի առաջադրանքում ուղղակի կասեմ, որ ուշադիր եղեք, որովհետև շատ անսպասելի է սկսելու ամեն ինչ։ Ժողովուրդ ջան, մինչ դուք կբաժանորդագրվեք ալիքին, իրենցից ով ամենաառաջինը հենց այս պայն փուչիկը փչի ու պայթի փուչիկը, նա հաղթող է ճանաչվում։ Հովո գնաց։ Արա ֆոռա եմ տալի թույլերին։ Պայթունավտանգ, պա։ Արա, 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 արա։ Տրակցրեք էլի մեկ։ Փչեց հովո։ Շուրջս փչեց մեռա։ Տղաներ, ունեք դեռ ժամանակ։ Տրակցրա։ Չի տրակում արա։ Արսենը ունի մեկ միավոր և մեկ ականջ։ Այո, Ականջս սնգում է։ շատ լավ է։ Գիտեք, ես թողեցի ես մեկը ինքը կրի, որ փչի փչի փոշիկը գմփա, տագոն ես պրիչոսկեն մի քիչ դզի արա։ Ես լուրջ եմ ասում։ Բայց չդզեց ախպեր։ Լավ, քել ինչքան քվեարկեցին, քվեարկեցին, հələ մտնում։ Դավայ։ Օքեյ, մի աչոկ Արսեն։ Մի աչոկը ես ունեմ, հիմա որոշում է երկրորդ աչոկը իմն է թե չէ։ Update ենք անում, story-ն այլ է, 65 հոգի, 27 հոգին գնահատել է մեկին, 3 հոգին գնահատել է քեզ ընկերս։ Երկու միավոր ունի Արսենը, անցնում ենք երրորդ առաջադրանքին։ Ապա կարաս հիմա խոսքես 4 առաջադրանքում, ոնց 4-2 կրես խոսքից։ Արա, ուզում ես հենց հիմա ձեռ ծալենք, ես քեզ կրեմ։ Իմ մոտ իմպրովիզներ մի արեք, ձեր ցանկացած իմպրովիզը ազդում է ձեզ վրա։ Հենց ձեռքս հանում եմ, մրցում եք, սպասեք, մի քաշեք իրար։ Պատրաստ, գնաց։ Այո, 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 Արսեն չհանձնվեց։ 2-1։ Անցնենք չորրորդ առաջադրանքին, տղաներ։ Հիշում եմ, որ խաղ գոյություն ուներ, որի անվանումն էր Beach Buggy։ Հիմա մտնում եք այդ խաղը, ձեզանից ով կարողանա առաջինը հաղթահարել, նա կստանա մեկ միավոր։ Մեռնեմ ձեզ, մինչև այս Beach Buggy խաղը սկսել եմ մի հատ բոլորով, ովքեր նայում են այս վիդեոն, իջեք ներքև ու բոլորով բաժանորդագրվեք ալիքին։ Բաժանորդագրվիր ալիքը, որ շուտ հասնի Սիրուս Gaming YouTube-ի ալիքը 400 000-ի, հետո էլ 500-ի։ 500 000-ի։ Միլիոնի միանգամից։ Ու եթե ուզում եք Արսենի հետ, Արմենի հետ այսպես վիդեոներ շատ դուրս գա, ինձ պետք է հենց հիմա ովքեր նայում են այս վիդեոն, ձեր լայքը, հենց հիմա իդեալական ժամանակն է։ Անցանք խաղի։ Մի վայրկյան, մի Այո։ վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան։ Շատ լավ է։ Արա շատ լավ է, այս ինչ առաջ։ Արսենը առավելություն Ես ունի։ երրորդ տեղն եմ, հողում 6։ Տորմոզա։ Դու առավելություն ունես, չի կարելի, չի կարելի, հավասարաչափ պետք է խաղաք։ Всё։ Է, Երկրորդ տեղ, արա խիգարա։ Բոմբեր են Դուք էլ գցում դուք էլ կարող եք վրեքներս։ կրակել։ Մի վայրկյան բոմբ գցեմ հեսա։ Երկրորդ տեղ երդվում եմ, ես առաջին տեղով փակել Հիշեք, եմ։ ձեզանից ով Ես էլ առաջինը հասնում է ֆինիշին, նա հաղթահարում է։ Արսենը շատ մեծ առավելություն ունի, երկրորդ տեղում Մի հատ է։ էկես ենք վերցնում, նա ինչ եմ անում, նա պիլասոս եմ անում, արա։ Հովոն չորրորդ տեղում է Արխիա իմ ավտոն անընդհատ վառվում։ Հովոյի համար ամեն ինչ ավելի է բարձր։ Ես էլ հարցականները Վայ քարա։ Ապա առաջին տեղով եմ եթում, երդվում եմ։ Իդեալական է։ Արսենը արդեն իսկ հաղթահարելու ճանապարհին է։ Իդեալական է։ Հələ նայեք ուր եմ, արա։ Դավայ, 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 գազ, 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 գազ։ Երկրորդ տեղ ես, ես երրորդ եմ։ Հենա դեմովս է։ Մոտիկանում, Երդվում։ Մոտիկանում է, ով ոնք ես։ Տեսար ինչ գազ տվեցի։ Առաջին հիմա Արսենն է։ Давай, давай, давай։ Давай, давай, давай։ Давай, давай, давай։ Արա որ կրի Մոտ է, մոտ է, մոտ է։ Որ կրի կտխրեմ։ Երրորդ տեղում է Հովոն, մոտիկանում է Արսենին, քիչ է մնացել։ Կրակ ղրկեցի, չկպավ քեզ։ Քո համար նվեր ունեմ, ընկերս։ Վեկալ այդ նվերը։ Չվեկալ իրար այդ հավերին։ Հաղթել է։ Այո! Բայց, բայց, քանի որ խաղը նոր էր ու Հովոյի համար շատ անսպասելի էր, ես եւս մեկ հնարավորություն եմ տալի, որ դուք նորից խաղաք։ Մեկ միավոր արդեն իսկ ունես։ Ունես 3 միավոր։ Հովոն հիմա կարող է մեկ միավոր, որպեսզի կարողանա հետ Պրոստը բերել։ վերցնի 3-2 արկի։ Պատրաստ եք։ Ես 3-1 վատ ստարտ տվեցի, է։ 3-1 հաշվով գնում է առաջ Արսենը։ Այ արա ինքը ամենադեմից ինձ առաջ ալնում է։ Ախպերս ավտոս արագ է։ Շատ հավասար գնում են առաջ։ Էս ով տրակցրեց։ Հենա, ես քեզ անցա։ Օ, Հովոն անցավ, այո։ Մրցակցությունը ավելի քան ավելի է հետաքրքրանում։ Լարվածություն կա տղաների միջև։ Օ, Հովոն ընկել է 5-րդ տեղ, 4-րդ։ Արսեն առաջին տեղով գնում է, Հովոն ուզում է հավասարվի, բան չի մնացել։ Բոմբ կար տրակա։ Ես էի դրել։ Հովոն էսա անցնում է Արսենին, հենա։ Սրան տրակցրինք։ Մոտիկանում է Հովոն։ Էս երկրորդ տեղով գնում է, նայեք, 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 նայեք։ Առաջին տեղով գնում է Հովոն, հիմա ամեն ինչ փոխվել է։ Վերջին շատ քիչ է մնացել։ Առաջին տեղ։ Առաջին տեղ։ Տեղավորում ենք Մատյանի 7-րդ համարին, իսկ 25, 26 և 27-րդ համարները Արա մի ընկնում է երկրորդ տեղ։ 36-ով ինքը 37-ով Է, ախպերս։ 3-2 եւս մեկ միավոր վաստակեց Հովհաննես Գավալյանը։ Քանի որ վիդեոյի միտքը կայանում է նրանում, որ ես պետք է ամեն ինչ անեմ, որ դուք այստեղից դուրս գաք, հիմա դուք փեջերը միացնում եք։ Օ, արա այս իմ չսիրածն արա։ Դու հագնում ես հիմա իմ կուրտկեն։ Վա։ Ես կուրտկով եմ ապրում։ Դու կուրտկով ես, սա իմ ժիլետն է։ Իսկ Հովո, դու սա գցում ես քո վրա։ Ախպերս, ես համ կուրտկով եմ, համ է կուրտկեն գցեմ վրա։ Այո։ Ընտրությունը քոնն է։ Այ ախպեր, քո մասին ա մտածում, իմ մասին չի մտածում։ Ունեք ժամանակ, ընդհանուր 10 րոպե։ 10 րոպե հետո, եթե ձեզանից մեկը որոշի դուրս գա մեքենայից, նա ընդհանուր պարտվում է։ Քանի որ ամեն ինչ ավելի քան արդար լինի, Արսեն, ես քեզ համար ունեմ նվեր։ Դու էլ սա ես գցում քո վրա։ Լավ դե, իա։ Սի վրա չմրսես բռատս։ Արա շոկը տվեց։ Ես էս բաների ֆանատ եմ ապա։ Տակության։ Օ, բայց շատ շոկ է արդեն իսկ։ Ժամը 14:11 է, ժողովուրդ ջան, 14:20 ավարտում ենք։ Վե թեքը վրես, աշ թեքը, ես է ձախ եմ թեքը, խես թեքում վրես։ Ախպերս թո իմ յանն է, ինչ ուզում եմ անում եմ։ Իսկ հիմա մի հատ բան, էլ էս սենսորին չկպնեք։ Շնորհակալ եմ ընկերս։ Դնում եք հայր ջան, մեքենայից փեջերը ոնց է կառավարում։ Օր էս ինչ շոկ է, ժողովուրդ։ Անկեղծ եմ ասում, շատ շոկ է։ Արա ոնց որ ֆեն միացած ունենք, լրված ունենք։ Ժողովուրդ, արդեն իսկ ներսից շատ շոկ էր։ Ջան ախպերս, բան է։ Հոп, չի կարելի, չի կարելի, միավոր կհանեմ, միավոր կհանեմ, միավոր կհանեմ։ Բայց պիտի հաներ։ Միավոր կհանեմ։ Սա զգուշացում էր, հաջորդը միանգամից միավոր ա դուրս գալու։ Ես սիրում եմ ամեն ինչ արդար լինի, եթե եւս մեկ խախտում նկատեմ ցանկացածի կողմից, միավոր կհանեմ, անգամ եթե հենց էս պայն Արսենը մի սխալ անի, միանգամից միավոր կհանեմ։ Բայց ներսը շատ շոկ է։ Օր էս ինչ շոկ է։ Դուրսից ես եկել, բայց երկու կուրտիկը որ տամ գցես վրա ճիշտ ասես։ Անկեղծ բան ասեմ, Հա։ իմ ոտերին չ։ Ես սենց ասում, որ ես հոգեպես ճնշվեմ ու կրվեմ։ Հազար ես ճակատը ջուր առնելով տեսար էդ ա ուզում։ Օր շատ շոկ է, տղեկ։ Որտեւ խեղդում ես փեջերը։ Ուրեմն, եթե դու էլ ես սիրում իմ նման ամառը, բայց տանել չես կարողանում շոկը, լայքում ես վիդեոն։ Ու կապ չունի տարվա որ եղանակն ես սիրում։ Բաժանորդագրվիր ալիք։ Լավ ասաց։ Մի քիչ է տաքացրեք, էլի, էլ ձև չկա։ Կամ սիզելնիկներ տակը միացնեմ շոկես։ Երկուսին է ավելացրեք։ Այո, այս ինտրիգաները սիրում եմ։ Է, ահով, լավ ա։ Շատ լավ է։ Տղաներ, ձեզ համար մինչև 10 րոպեն մի հատ էլ եմ հետաքրքիր չելենջ մտածել։ Ով առաջինը մեծ փուչիկ կարողացավ փչել ու կապած տա ինձ, ում ամենամեծը եղավ, նա կհաղթի։ Գնաց։ Արա շոկ ա։ Որ չկա շնչեմ փչում փուչիկի մեջ արա։ Եթե մեկինդ տրաքեց, պարտվում է։ Ու պայթելու հավանականությունը մեծ է։ Պարտվեց Արսենը, հավասարվեց հաշիվը 3-3։ Առաջին Պարտվան։ 3-3 եղավ հաշիվը։ Ասես թարախավարի կարելի է։ Տրաքցրեց Չեմ մատիտով։ տեսել, Ախպերս, չեմ դու չես տեսել։ ասել, բայց չէ, չի կարա մեկը Ես խանգարի։ Շելուց ինքից խանգարում։ Մեկ միավոր գնում է Արսենին։ Շնորհակալություն։ Արմեն, մի վայրկյան, մի վայրկյան։ Լսում ես ինձ։ Նայ։ Շելուց խանգարում էր ինձ։ Խի ես փչելուց չխանգարեմ Ինքը իրեն։ քեզ չի խանգարել։ Օրս արև դեմս էր քաշում ավտոն։ Էդի կապ չունի։ Ինքը քո փուչիկը չի պայթեցրել։ Հաշիվը դառավ 4-2։ Սա գցի քո վրա, խախտում եմ համարելու, պարտվես։ Կարմրել եմ, չէ՞։ Այս փուչիկն է вообще խեղդել։ 4 կետ մի փչանա հանձնվի։ Կարամ հանձնվեմ, բայց ինքը տանջվի։ Հայր, ես երդվում եմ, մինիմում 30 րոպե կնստեմ, չեմ ասի որ հանձնվեմ։ Լուրջ արա։ Երդվում եմ։ Հաշիվը դարձավ 4-3։ Արա դե արդարություն չկա արա։ Ո՞վ մարտական է իր տրամադրված, թե իսկականից պատրաստ ես այդքան միշտ մնալ։ Ես շոկին չեմ դիմանում։ Вообще նեն չի շոկ չէր իմ համար, շոկ էր, բայց 100% կդիմանայի։ Որ օդը խտացներ, սենց տաքոտ, սենց շնչեր, արտաշնչեր, տաքոտ գար, ոնց է Այդքան չէր ձգի մինչև այդ պահը։ Բայց Արսենի տակտիկան գիտես ինչքան լավն էր, որ ինքը մեքենայից չի իջավ, ընդամենը ինքը մի միավոր տվեց քեզ, կարար իջներ ու պարտվեր։ Այո, ընկերս։ Բայց դե քանի որ Արսենը Արա խելացի է, որ դուռը բացեց, ես դրան էի սպասում։ Որ իջներ։ Ախպերս, կլինի մի հատ է բան ասես իմ օգտին։ Արա սաղ փուչիկ մուչիկ ա տարակացրել։ Ինչքան չելենջ կա այս աշխարհում արել ա։ Ասում է կնես բաներ, որ ինքը արել ա։ Մի հատ է ասե կնես բաներ, որ ինքը չի արել, ես եմ արել ախպեր։ Իսկ թվում է ժողովուրդն էլ ա կողմ։ Էս չելենջները փուչիկ, նկար, պատրաստիր, էս արա, այն արա։ Էս մարդը ի ծնե է անում ախպեր, որ մեռնեմ պրիչոսկից։ Մի հատ այնպես բան ասա, որ ինքը չի արել, ես եմ արել։ Լավ, Հովո, հասկացա ինչ ես ակնարկում։ Հիմա ամեն մեկի տրվում է 5 րոպե ժամանակ, ու դուք 5 րոպեում ձեզանից ով կարողացավ 4 տող գեղեցիկ ռեպ գրել, Ո՞վ ա գնահատելու դու։ Այո։ Հայր ջան, ինձ թվում է, էսի այն չելենջն ա, որ կարաս հանձնվես միանգամից։ Պատրաստ ես հանձնվես։ Դու վստահ ես, որ ես իմ ճիշտ մասնագիտությունն եմ ընտրել, կարող է ես ռեպեր եմ, բնածին ռեպեր, այդ մի ուրիշ բան ա։ Երբ որ դու կարում ես ռեպ գրես, այդ մի հատ թանգարան ա։ Բնածին ռեպը ոնց կարա քո համար լինի ուրիշ բան, այ ծաղկա որ թումբան։ Օ, վիրավորեց։ Թումբան, ուրեմն լսի, այ թամբալ։ Եկել ա ուզում ա հանգտնի բառին թումբան, նայ չղրկեմ նայելու Տիմոնն ու Պումբան։ Օ, Պումբան, ուղարկիչ նրան, ով չի սիրում քո ռեպը, թումբան։ Ասա թեման ո՞րն ա։ Ասա, ասա, հա։ Լռությունը։ Պայքար։ 4 տող պայքարի մասին։ Կյանքի պայքարի մաս։ Ունեք 5 րոպե ժամանակ, գնաց։ Помоги мне, пожалуйста, напиши рэп про Chat GPT-ին ասում միավոր հանի։ Yeah, այդպես բան չկա։ Տեխնոլոգիա, брат։ Պայքարը ոնց արա ռուս։ Արա ես քո հետ եմ խաղում, ոչ թե chat GPT։ Նեն չի մտածում եմ էնի լավ հուշում անելու, բայց դե։ Мне нужен 4 строка։ Ժողովուրդ ջան, դուք է մեկնաբանություններում 4 տող պայքարի մասին ինչ-որ մի հատ բան գրեք, տեսնենք ձեր մեջ կան այնպիսի մարդիկ, ովքեր որ հետաքրքիր մտքեր ունեն։ Մենա է։ Հավա, միգուցե քո առաջին 2 տողը ասես, ուզում ես վերջում գեղեցկացնել։ Շեշտադրեմ, որ պայքար բառը պետքա պարտադիր լինի։ Ներկայացնեմ, որ հանգավորումը այնքան իմաստալից չի իմ համար կարևոր, ինչքան ընդհանուր միտքն ու գաղափարը։ Տեսնեմ ձեզ մեջ Պարույր Սևակներ կան, Ավետիք Իսահակյաններ, Չարենցներ։ Տեսնենք Հովհաննես ինչ է գրել։ Լինեք ոնց է ջնջե։ Նայ, մատիտի համար հատուկ ռեյտինգ է։ Ես տալիս եմ պայքար, խփում են սրտից մի քար։ Այո, լավն էր, լավն էր։ Ես պրծա։ Արսենը 2 րոպե ժամանակ ունի։ Ես առաջինը գնահատել եմ նաև ձեր կարդալու ոճը ու պետք է առանց կմկմալու լինի ամեն ինչ։ Հա, ես։ Давай, գնաց։ Դու ես սկսում։ Չէ, դու ես սկսում։ Չինգո։ Յո, յո, ես տալիս եմ պայքար, խփում են սրտից մի քար։ Ասում են արյուն կա մեջը քարի, բայց ես հավատում եմ միայն իմ համբավին։ Յա, յա, յա։ Այս 2 տող։ 4, 1 2 3։ Այդպես կարող է իր ամեն բառը մի տողում գրի։ Այս 4 տող, չի? Ну 4 տող է, բայց Կուպլետ ա։ Հա, լավ։ Давай։ Մենք ծնված օրվանից դեռ պայքարի մեջ ենք։ Պայքարներ կան պետք են, բայց պայքարներ կան պետք չեն։ Կողքինիս հետ էլ ա պայքար, հեսա կհաղթեմ ու կպոստեմ, կփչացնեմ նրա օրը ու ամենակարևորը պրիչոսկեն։ Նախ առաջինը գնահատում են, որ Հովոն պայքար բառը քանի անգամ շեշտադրեց։ Երկրորդ հերթին կար գաղափարախոսություն, քոնի մեջ է կար, բայց Շնորհակալ եմ, ընկեր։ սկզբի տողով։ Դրա հետ մեկտեղ ինքը հումոր էլ ինչ որ չափով փորձեց սենց անի։ Պրիչոսկից հետ արա։ Ես քո պրիչոսկի դեմ բան չունեմ։ Ես ինչ ունեմ, քո պրիչոսկի դեմ ունեմ։ Всё։ Այդ պատնեշը վերացրա։ 2 միավոր տալիս եմ Հովոյին, 1 միավոր քեզ։ Ոնց արա, հավասարացրել արա հաշիվը։ Մնաց վերջին ձեր պայքարը։ Ինչա վերջին պայքարը։ Քշի ազատ տարածք կաս։ Տղաներ, քանի որ հաշիվը հավասարվեց, եկա վերջին առաջադրանքը։ Պայմանը այն էր, որ ոչ մեկը չպետք է իջնեք, բայց ես հենց այս պահին պայմանը փոխում եմ։ Արսենը կարող է իջնել ու սա հանձնում եմ քեզ։ Հետո։ Դու նստում ես հիմա ղեկին, պուլտը դի մեքենայի ներքև։ Տրվում է ընդհանուր 2-ից 5 րոպե ժամանակ։ Դու պետք է ամեն ինչ անես, որ Հովոն այս մեքենան իր մեքենայով չլղջորի։ Եկեք։ Պակիս բան չի լինի, որ լղջեմ։ Lamborghini-ս ջարդելու է, Ունես 5 րոպե ժամանակ։ Գնաց։ Պատրաստ եք։ Արա գնա հեռու կանգնի, հանկարծ պրիչոսկիդ վրով չանցնեմ։ Չի, ասած չի։ Իսկ դու գիտես, որ Սիրիուսը Ռադմիրի նույն ինքը հասել օնլայնի 18-րդ սերվերում, արա ահա որ շատ սպասում է հենց քեզ։ Հենց քեզ, ով որ լսում է այս խոսքերը, հենց իրան ես սպասում եմ, հենց հիմա վերցրա հեռախոսդ։ Մտի, եթե iPhone-ա, App Store, եթե Android-ա, Play Market ու քաշի հասել օնլայն նույն ինքը Ռադմիր RP։ Երբ որ արդեն խաղը կլինի քո հեռախոսի մեջ, մտի, ընտրի քո պերսոնաժին, գրանցվի, գրի քո անունը, ազգանունդ, գրի ջան ու մտի խաղ։ Մի անգամից քեզ ինչ ա պետք՝ մեքենա եւ գումար։ Ուտեղ կբերի տողը, որ դու գրես, թե ինչ պրոմոկոդ ես գրում, այդտեղ կգրես Սիրիուս։ Գալիս ես, միանում ես մեր մեծ հայկական ընտանիքին, մենք ամեն օր ստրիմների մեջ մտնում ենք ու խաղում ենք Ռադմիր Հասել օնլայն 18-րդ սերվեր։ Այնտեղ դու ես որոշում լինես գանգստեր, ոստիկան։ Ինքը նույն GTA խաղն է, որը որ փոքր ժամանակ մենք բոլորով խաղացել ենք, ուղղակի ստեղ բոլոր պերսոնաժները իրական են։ Նենց որ ժամանակը մի կորցրա, Ռադմիրի 18-րդ սերվերում սպասում եմ հենց քեզ, այ այս խոսքերը լսող ջան։ Պատրաստ։ 5 րոպեն գնա։ Միացրել եմ այն արագ ռեժիմը։ Շանս չունի հապես ավտոյից վրով ելնելու։ Մինչև գնա Ռադմիրը, նայ, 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 նայ։ Նայ, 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 իրան դեմ եմ։ Նայ, նայ, նայ։ Նայ, ես եմ իրա հետևից ընկել, նայ։ Արա այնքան փոքր ա չեմ տենում։ Ես եմ իրա հետևից ընկել, ջոկվաս ինքը չի ընկել հետևից, նայ, ավտոսում ենք իրա։ Որա, որա։ Փրկվա, փրկվա, փրկվա կողմը։ Ավտո ջան, քեզ տենամ։ Նայ, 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 եկավ։ Պարտություն։ Yeah, boy! Yeah, boy! Արա, արա մի հատ դեմքը, արա։ Արա, այս վիդեոն սենց ավարտեք, ես դաժե չիշտեմ, էլի։ Քշվի, քշվի։ Գիտեի, որ ինքը հակառակ կողմ ա թեքելու։ Աջ տարավ մի անգամից ձախով, ուղղակի չզգացի։ Արա, դու ջարդեցիր իմ մեքենան։ Ու ես ոնց անցա այս մեքենայի վրայով ու ջարդեցի այս մեքենան, այ հենց դու անցեք այդ subscribe, բաժանորդագրվել, պատպիսացա գրածի վրայով ու ջարդեք այդ կնոպկան։ Արա, ով կրեց, մի հատ ասա։ Հաղթանակ քեզ եմ բնականաբար տալու։ Ով կրեց, արա, GG Sirius։ Արա, ավտո ջարդվավ։ Ախպերս, ես գնացի, իսկ դուք էս ջարդված մեքենայով կգաք։ Հաջողություն։ Հաղթանակը տրվում է Հավային։ Yeah! Արսենին մնում է միայն երջանկության արցունքները։ Մեկ է ջարդած մեքենան։ Արա, սխալ արեցի, պիտի առաջ քաշեի, հետ քաշեցի, կապերը գնաց ու ջարդեց։ Լավ, ապե, մեղք եք, եկեք վեր ընկեք։ Արա, ինձ մի ասա, որ դու կարաս ինչ-որ բանով կրես։ Ապա էսի պատահաբար եղավ։ Դու։ Զադնի տվեցի, եկար ավտոյով հասար, կապերը գնաց էս անտերի։ Ինքը էս պրիչոսկով որ եկել էր առավոտը, արդեն կրված էր։ Նստեք։ Լայքիր վիդեոն, բաժանորդագրվիր ալիքին, կեր չիպսոն, բաժանորդագրվիր իմ YouTube-յան ալիքին, հաջողություն, ցտեսություն, կհանդիպենք։ Բաժանորդագրվիր նայր իմ YouTube-յան։ Հա, լավ, էդ էլ, հա, հա։ Ебая։